Aleluya. Օրհնում ենք ձեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Պաշտամունքը սկսվեց։ Շնորհակալություն բոլոր օրինից, որ եկել եք, շնորհակալություն, որ չեզ ներժում, հրաց եք փորես մեր օրին, որ իրա տները բացել ա։ Այսօր հրաշալի օր ա։ Մենք ուզում ենք դիտեսնք, մի փոքր ներկայացնել մեր հովիվներին, որ մեր ծառայությունները ոնց ենք սկսում, քույրական ծառայությունները։ Ամեն առավոտյան ոնց ենք սկսում, ոնց ենք վերջացնում, և մի փոքր խոսք եմ ստացել Տիրոջից, ուզում եմ իսկեմ ձեզ հետ։ Ուրեմն Աստվածաշունչն ասում ա՝ գտեք ձեր հոգևոր հորը, որը հոգ կտանի ձեր հոգիների համար, այսինքն ձեզ համար պահապանություն կանի։ Շատ կարևոր ա երկրի վրա մենք հոգևոր հայրեր ունենանք։ Չի կար, այտենց հայր չունեցանք, մի տեսակ փոխաստաբերի կտարնանք ամպեր, տենց չի, հարդ տիրոջ է։ Եվ ուզում եմ, գիտեք ինչ, Աստծուն ծառայելը մեծ պատիվ է։ Այո։ Մեզանից ամեն մեկի կյանքում գալիս ա ինչ ժամանակ, երբ որ մեր մորենին սկսվում է վարվել, ամեն մեկիս կյանքում կա մորենի, որը վարվում ա։ Երբ Աստված հայտնվում է մարդուն, ինչպես հայտնվեց Մովսեսին, նա ասաց, ես կգնամ քո առջևից, և սա էությունն է հովիվի, ավագի, ծառայողի, մարգարեի, գործողները, ովքեր որ Աստծո տան մեջը գործում են։ Մենք չենք ծնվել ավագներ, չենք ծնվել մարգարեներ, հովիվներ, այս ավագությունը, այս ծառայությունը Աստծուս պարգև ա մեզ բոլորիս, փառք Տիրոջ է։ Աստված ասաց, այսօրվանից դու չես կոչվի Հակոբ, հիմա արձակում ենք այս օծությունը եկեղեցու վրա, այսօրվանից մենք Հակոբ չենք, մենք Իսրայել ենք, ալելույա, Իսրայել ենք, ալելույա, ալելույա, ասում ա, որովհետև նա պայքարեց Աստծո հետ, ուրեմն այսօրվանից դու չես կոչվի Հակոբ, այլ Իսրայել, որովհետև նա պայքարեց Աստծո հետ, Իսրայել, բարձրացրու քո գլուխդ, ուժեղացրու ձեռքերդ, թող քո ծնկերը չտողա, որովհետև ես քեզ հետ եմ, կասնես կրակի ջրերի միջով, ես քեզ հետ կլինեմ, ալելույա, ամեն։ Փառք Տիրոջ է, որ մենք իրոք հաղթանակ ունենք, այո, մեր Հակոբը, Իսրայել, պայքարող ա, չէ մեր Հակոբը շատ, այո, Փառք Տիրոջ է, մենք էլ ամեն առավոտը իննին պայքարում, պայքարում ենք, ամեն գիշերցերեք պայքարում ենք, սատանայի գործերը խափանում ենք, ճարտում ենք, քշում ենք, Փառք Տիրոջ է, և Աստվածաշունչը մեզ սովորացրել ա, երբեմն կարելի ա, որ մեր հովիվներին պատվի արժանացնենք, մեր քույրիներին պատվի արժանացնենք, այստեղ հավաքվել ենք այսօր մենք բոլորս միասին, որպեսզի ուզում եմ կարդալ Եբրայցիների 13 խոսքը, եղբայրասիրությունը հաստատ մնա, ամեն, եղբայրասիրություն, եկեք բարձրացան ասենք, հաստատ մնա, մենք ուզում ենք իրանց կյանքը այնքան երկար լինի, որ մեզանից անպակաս լինեն, և հյուրասիրությունը մի մոռանա, որ նրանով ոմանք առանց գիտենալու հրեշտակներ ընդունեցին, մենք ձեզ որպես այսօր հրեշտակներ ենք ընդունում Աստծո տան մեջը, և շնորհակալություն ենք այնու, որ չեք մերժ եկել։ Բայց ուրիշ եղբայրը լավ հրեշտակ է։ Հա, Փառք Տիրոջ, ես իրան շատ եմ սիրում, ինքը կավ եմ չսիրում, Փառք Տիրոջ, և մի փոքրիկ թեմա եմ պատրաստել։ Որտեղից ես եկել։ Գիտեք, այսօր Աստված մի հատ հետաքրքիր բան տրեց իմ սրտին, հետաքրքիր մարգարեական խոս տվեց ինձ, և ես ուզում եմ բոլորիս հետ կիսվենք, սա շատ հաղթանակ խոսքեր ա։ Եկեք բացենք Եսայա 59 և 60 խոսքերից ա։ Եսայայի պատկերացումը վերջին օրերի եկեղեցու մասին, համաշխարհային խավարի, աղետների և խառնաշփոթությունների պատկերին հակառակ Եսայան նկարագրում է վերջին օրերի եկեղեցին, որն ինքը հայտ է գալիս փառքով և զորությամբ։ Այսօր մենք համարվում ենք վերջի, չէ՞, օրինը եկեղեցին, որը ինքը հայտ է գալիս փառքով և զորությամբ։ Երբ կվախենան Տիրոջ անունից 59-րդ խոսքը, արևմուտքում եղողները, և նրա փառքից արևելքում եղողները, երբ որ թշնամին գետի պես գա, Տիրոջ հոգին նրան կփախցնի, ալելույա, եկեք փառք տանք Տիրոջը։
Եվ որ ճշնամին գետի պես կա, տիրոջ հոգին նրան կփացվի։ Եվ փրկի չէ պիտի գա Սիոնի համար, բարձացու Սիոն քո գլուխը, եւ Հակոբի մեջ հանցանքից հետ դարձնողների համար, ասում է Տերը, իմ հոգին, որը քեզ վրա եմ, իմ խոսքերը, որը դրել եմ քո բերանին, ասա իմ բերանին, իմ միջին ավելի զորավոր քան աշխարհը, պիտի չպակասեն քո բերանից եւ քո զավակների բերանից, ասում է Տերը այսուհետև մինչեւ հավիտյան, հալելույա, պիտի չպակասի մեր բերանից Աստծո խոսքը, մենք հաղթանակ ունենք, 59:19 խոսքի հայտնություն եմ ասում, հետաքրքիր է, ուրեմն Եսայան հրճագում է Աստծո վերջնական նպատակը, որ իրագործվելու է հետևյալ իրադարձությունների միջոցով. Եվ կվախենան, ասմա, տիրոջ անունից արևմուտքում եղողները և նրա փառքից արևելքում եղողները։ Տեղի է ունենալու Աստծո փառքի համաշխարհային դրսևորում, որը վախ և զարմանք է առաջացնելու բոլոր ազգերին։ Հիմա մենք տեսնում ենք ամբողջ ազգը վախի մեջ է, սարսափի մեջ է, վիճակները, ինչի վախենում են։ Ասում է այդ, և երկրորդ խոսքի մասն ասում է, որ սատանան, թշնամին, որը գիտի, որ ասում է գետի պես պիտի գա, փորձելու է ին դիմանալու Աստծո նպատակները, այսինքն խափանելու Աստծո նպատակը, սակայն նրա հակարակությունը խափանվելու է Սուրբ Հոգու կողմից։ Եկեք ասենք, փառքես Սուրբ Հոգի, դու չես պատկասում Սուրբ Հոգին ինչ հզոր է, հալելույա։ Ուրեմն պատմականներին ասում է, սա մարդկության ամենախավար ժամանակների ճգնաժամն է, հիմա այդ խավարի ժամանակաշրջանը, որը բերելու է Աստծո ամենահզոր միջամտությունը, սա այն է, երբ մեղքի արատության պատճառով, ասում է, շնորհքը ավելի է շատանում։ Մենք տեսնում ենք Հռոմեացի 5:20-ը, եւ մեղքն է շատ շատանում, բայց եւ Աստծո շնորհքն էլ շատ չէ, հրաշքն է շատ ալինում, բժշկություն է։ Եվ 19-ին ասում է, հենց այն պահին, երբ Աստծո ժողովուրդը պարտության եւ ցրման վտանգի առաջ է, Սուրբ Հոգին բարձրացնում է Աստծո դրոշը, ալելույա, Սուրբ Հոգին բարձրացնում է Աստծո դրոշը, քաջալերված այս մտքին, որը Աստված օգնության է գալիս, Աստծո ժողովուրդը տարբեր ուղություններից գալիս և հավաքվում և վեր բարձրացված Աստծո զինադրոշի շուրջը և վերախմբավորում նոր հարձակման համար, ալելույա, մենք ունենք ինչ հարձակում, Աստծո դրոշը բարձրացնենք, հաղթանակի դրոշը, ալելույա, ասում են, այդ ինչ դրոշ է բարձրացում Սուրբ Հոգին, Հովհաննես 16:13 ինչ ասում, նա ինձ կփառավորի, ալելույա, նա ինձ կփառավորի, Սուրբ Հոգին միայն մեկ դրոշ է բարձրացնելու, եւ դա ասում է մարդկային հաստատության կամ աստվածաբանություն չի, դա անձ է, Սուրբ Հոգին անձ է, Հիսուս Քրիստոսը նույն է, երեկ, այսօր, հավիտյան, ալելույա, ալելույա, առաջին հերթին, երբ որ ճշնամին եկա որպես գետ, կյանքի բոլոր ոլորտներում տեղի ունեցած սատանայի ազդեցությունների և գործունեությունների հեղեղի կրոնական, բարոյական, սոցիալական, քաղաքական, երկրորդը Սուրբ Հոգին դրանց դեմ պատերազմի դրոշ բարձրացրեց, քրիստոնեության յուրաքանչյուր ուղղություն ունեցավ, Սուրբ Հոգու ինքը իշխան և գերբնական այցելություն է, այդ այցելությունը կապված էր ոչ թե մարդկային դրվածքից կամ էլ որևէ մարդկային անձից, այլ Տերն է, Քրիստոսը, Հիսուս Քրիստոսը, Սուրբ Հոգու կողմից բարձրացված Քրիստոսի անձի շուրջը Աստծո ժողովուրդը այսօր վերափոխվելու է, Փառք Տիրոջը, մենք վերափոխվելու ենք, մենք նույնը չենք լինելու, մենք անցնելու ենք, և Հովել Մարգարեության մեջ է խոսքն ասում է, ինչ հետաքրքիր է, ես իմ սրտին շատ ուժեղ կպավ, Աստծո խոսքը, տարիքային բոլոր խնդիրները ներգրված են այս այցելությանը, Հովելի մեջ ասում է, դա ծնողների, այս ծնողների, ալելույա, երեխաները, մեր երեխաները, թորների համար է, սակայն իսկապես
հատուկ շեշտ դրում է երիտասարդության վրա, երիտասարդության վրա։ Ասմա ձեր բորդիները եւ ձեր դուստրները կմարգարյանան, ձեր երիտասարդները տեսիլներ կտեսնեն, սա հզորա, սա մեծ խոսքը։ Եվ Եսայա 60-ն եմ կարդում, «Վեր կաս լուսավորվիր, որովհետև լույսը եկել է եւ Տիրոջ փառքը ծագել է քեզ վրա, որովհետև ահա խավարը ծածկել է երկիրը եւ մարախուղը ազգերը, բայց քեզ վրա ծագում է Տերը եւ նրա փառքը երևում է քեզ վրա. Եւ ման էին գալիս ազգերը դեպի քո լույսը եւ թագավորները դեպի քեզ վրա ծածկած պայծառությունը, բարձրացու աչքերդ դեպի քո շուրջը, եւ տես բոլորը ժողոված գալիս են դեպի քեզ, քո բորդիներ, ասա իմ բորդիները, իմ ազգը, իմ ծերունդը, իմ թոնիները, հերիդից են գալիս, եւ աղջիկները բազուկների մեջ գրկված, այն ժամանակ կտեսնես եւ կզմայվես, եւ սիրտդ ուրախությունից կդողա, սիրտդ ուրախությունից կդողա, եւ կլայնանա, որովհետեւ դեպի քեզ պիտի դիմե ծովի առատությունը եւ ազգերի հարստությունը պիտի գա քեզ վրա։ Սա մարգարեությունն է։ Այսօր մենք այս երկու մարգարեությունը պիտի վերցնենք ամենը աղոտ քարի ու հրճագենք, որպեսզի հաղթանակ ունենանք։ Սա մարգարեական հզոր խոսք է։ Հալելույա։ Եվ Եսայա 60-ի մեջ ասում է, «Խավարը ծածկել է երկիրը եւ մարախուղը ազգերը»։ Բայց այսօր ժողովրդի վրա պիտի փայլի Աստծո լույսը, ալելույա, եւ նրա ներկայության փառքը պիտի թափանցի շրջապատող խավարը։ Մեր միջի լույսը պիտի թափանցի շրջապատող խավարը։ Մեր միջից լույսը պիտի տարածվի խավար դերերը։ Խավարը ավելի է թանձրանում, սակայն լույսն էլ իր հերթին ավելի է պայծառանում, ալելույա, ալելույա, որովհետեւ արդարությունը, ասում է, անորոշության հետ ի՞նչ առնչություն ունի, որը լույսը խավարի հետ ի՞նչ հաղորդակցություն ունի։ Երկրորդ Կորինթացիների մեջ ասում է, «Քո մեջ է լույս կա, դու Աստծո ծառա ես, ի՞նչ գործ ունի հավատացյալը անհավատի հետ, խավարը լույսի հետ»։ Հալելույա։ Մենք վերցնում ենք ի՞նչ քույրե ջան, լույսը, Տիրոջ լույսը։ Երրորդ խոսքն ասում է, որ երբ եկեղեցին հայտնի իր փարքով, իր փարքով ժողովուրդն ու թագավորությունները դարձի կգան։ Մենք կտեսնենք, որ թագավորները պիտի դարձի կան, լիցենգի կան ասորը, դասմա դարձի կգան եւ կդիմեն եկեղեցու օգնությանը։ Ես հավատում եմ, ես հրճակում եմ, որ ամեն ղեկավար կդիմի եկեղեցին, որտեղ ասումա չի կարող ղեկավարություն անի եւ կդիմի եկեղեցու օգնությանը, որովհետեւ իրա ուժը կորցրած կլինի։ Ասումա այդ պատճառով ամբողջ ժողովուրդը դարձի են գալու Քրիստոսին, երբ նա եկեղեցու միջոցով հայտնի իր իմաստության ուժը, ուշչուն ենա, չէ, ինչքան պրեզիդենտ ուզում ալին, ինչքան թագավոր, ինքը մեր կարիքն ունի, փակ Տիրոջ է։ Եվ 64-րդ խոսքը, եկեք մարգարյանենք եւ կոչանենք եկեղեցու, մարգարյանենք, իրոք սրտած մարգարյանենք եւ կոչանենք եկեղեցին, որ նա նայի ազգերի հոսքին, ալելույա, որոնք գալիս են դեպի իրեն, եւ կրկին հաստատ շերտը դրվում վրա երիտասարդների վրա։ Մենք արցակում ենք երիտասարդների վրա։ Ես շատ ուրախ եմ, որ երիտասարդները բարձանում են։ Քո որդիները հերրից են գալիս, եւ աղջիկները բազուկների մեջ են գրկված, գրկված, ալելույա։ Ինգերտ խոսնասմա, այն ժամանակ կտեսնես եւ կզմայլես, կզմայլես, այսինքն այն ժամանակ կտեսնես նրան եւ կգնաք նրա հետ, կգնաք նրա հետ, տեսնելով արածը, արոստո արածը, իր ժողովուրդը կմիաբանվի, այո, շատ կարևոր է մեր միաբանությունը, անկախ ասմա պատմական անցյալից, քրիստոնեության բոլոր ուղությունների մեջ արդյունությունների հոսք է լինելու, եկեք աղոտ կանենք, որ արդյունությունների հոսք է լինելու, որոնք էլ միավորվելու են եւ կդառնան մեկ անխաղ գետ, մեկ գետ, սիրտը ուրախությունից կդողա, ալելույա, եւ կլայնանա։ Աստծո ժողովրդի վրա սուրբ երկյուղ է իջնելու։ Այն ժամանակ
Երբ հայտնվի նրա զորությունը ու փառքը, ալելույա, լինելու է նաև սրտի լայնացում, եկեք սրտներից լայն բացեք, սրտի լայնացում, որը աջող կարողություն է Աստծո նպատակները հասկանալու և կատարելու համար, փառք Տիրոջ է, վերստին համախմբված, բոլոր քրիստոնյաներս պետք է պիտի համախմբված լինենք, միաբանված, երբ որ համախմբված են, միաբանված եւ զորությամբ նորոգված Աստծո ժողովուրդը իր հայացողության տակ է ունենալու նաեւ ֆինանսական, նյութական, հսկայական միջոցներ եւ խոսքն ասում է ծովի առատությունը եւ ազգերի հարստությունը Աստված պատրաստել է եւ առանձնացել է այս միջոցները վերջին վերջերական գործի համար, որը պետք է եկեղեցին անի երկրի վրա, հալելույա, փառք Տիրոջ է, գիտեք շատ կարևոր է, իմ քո հրճակումները, շատ կարևոր է, որ ամեն իներած գործերի վրա մարդկային, հիմա աշխարհը շփոթության մեջ է, ասմակը կործանվի, սատանան իշխում է, եկեք խոսքի ինչ ասի, սիրտը լայնացրու, սիրտը բաց արա, Եվ վերջին մեծ գործը, որ ուզում եմ միած ներկայացեմ, Մատթեոս 24-ը, Եվ հասցրեցին Հիսուսին, քո գալուստյան ու աշխարհի վերջին նշանները, որն է լինելու, Եվ Աստվածաշունչն ասում է, Եվ արքայության այս ավետարանը ամբողջ տիեզերքում կքարոզվի, բոլոր ազգերին վկայություն դինելու համար եւ այն ժամանակ կգա վերջը եկեք բարձրացան ասենք երբ է լինելու սա երբ որ արքայության ավետարանը տարածվի ալելույա ալելույա ասում է սա կոնկրետ պատասխան է կոնկրետ հարցին երբ է գալու վերջը երբ արքայության ավետարանը կքարոզվի ամբողջ աշխարհում եւ բոլոր ազգերին Սա հաստատում է այն աստվածաշունչը, այս աշխարհի իրադարձությունները իրենց գագաթնակետին կհասնեն, ոչ թե որևէ կառավարության կամ ռազմական ուժի միջոցով եւ ոչ էլ սատանայական սատի հոգու հոսքի եւ անօրինության միջոցով, ոչ, եկեք ասենք ոչ, Արքայության ավետարանը կտարածվի Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հալելույա։ Աստվածաշունչը շատ հստակ անվանում է այն լուրի անունը, որը պիտի քարոզվի, այն կոչվում է Արքայության ավետարան։ Սա նույն պատկանն է, որը քարոզվեց Քրիստոսի եւ Քրիստոսի առաջի դարաշրջանում եւ առաքելների ժամանակ։ Հիմա մենք ենք ասելու։ Այն հայտնում է Քրիստոսին որպես հաղթանակած եւ հզոր արքա։ Եկեք ասենք, Տերը մեր արքան է, Տեր մեր թագավորը, Տեր, ալելույա, ամեն, այլ մեր բժիշկն է։ Այո, որտեղ թագավորի խոսքն է, այնտեղ զորություն եւ իշխանություն կա, ամեն, որովհետեւ Աստծո արքայությունը ոչ թե խոսքով է, այլ զորությամբ, ալելույա, փառք Տիրոջ է։ Ալելույա, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, ալելույա, եւ մենք հաղթելու ենք Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուսի անունով, մենք հոծված ենք հաղթանակի համար, այո, Հիսուս Քրիստոսի եկեղեցին, եկեք ասենք եկեղեցի, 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 միաբանություն, հավատարմություն, երբ որ լինի այս բոլորը, Հիսուս Քրիստոսի եկեղեցին, պատրաստ է արքայության ավետարանը ինչ հա լինելու է առաջին վերջի օրերի համար Աստծո նպատակն է վերականգնել եկեք ասենք վերականգնել եւ կատարելագործել եկեղեցին երկրորդը այս նպատակը իրագործման աղբյուրը ո՞րն է համամիությունը համախմբվածությունը աղոթքը ծոմը մեր աղոթքը մեր ծոմը մեծ հաղթանակ ունի հալելույա Փառք Տիրոջ է, երկուս է մի փոքր վկայություն տամ ժամ ունեմ տալու փոքր։ Մի երկար դու։ Երկար տամ թե կաշ տամ։ Լավ է, չէ անայք մենք։ Մի փոքր ուզում եմ վկայություն, մի փոքր վկայություն տամ, գիտես ինչի համար։ Ոնց ծնվեց մեր եսթերների խումբը, ոնց ծնվեց մեր եսթերական ես ծառայությունը,
ինչպես Տերը խոսաց մեզ հետ, ինչպես կատարվեց այս հրաշները։ Գիտեք, եթե դու ծարավ ես ծարավության, եթե դու փափագում ես Տիրոջը հավատարիմ ծարա լինես, հաստատ Աստված քո սրտին կտնի, քո մտքին կտնի և քեզ կկանչի։ Մենք կանչված ենք ծարայելու, մենք կանչված ենք հոգատարություն անելու, մենք կանչված ենք, որպեսի մարդկանց նեղության ժամանակ հասնենք, օգնենք, սա մեր ծարայությունը։ Մենք մեր ծարայությունը սկսել ենք 2018 թվականից ենք սկսել մեր ծարայությունը, քույրական, ստացանք Աստուծո։ Ինչ ամիս է ինչ ու՞մ։ Մարդ ամսին ենք սկսել, 2018 թվականից մարդ ամսից սկսել ենք մեր ծարայությունը, և որպես քույրական մենք վերցրեցինք, տեսիլք ստացա Ամբակում 2-2-ը, Օֆսե 2-19-ը, Ամբակում 2-2, և Օֆսե 2-19-ը, տեսիլք վերցրեցի, այս տեսիլքը ստացա։ Ուրեմն գիշերվա ժամին, երբ որ քնած էի, Տերը Սուրբ Հոգին իսկ քնից արթնացրեց և ասեց՝ սկսի ծառայությունը։ Ասեցի՝ ի՞նչ ծառայություն, ասեց՝ քույրական։ Եվ քույրական ծառայություն Հայաստանում արել էի, բայց Ամերիկայում չէ։ Ասի՝ Տեր Աստված, եթե Հայաստանում արել եմ, բայց Ամերիկա չգիտեմ, քույրականը որս կլինի, ինչ կլինի։ Հետո պայման կապեցի Սուրբ Հոգու հետ։ Ասի՝ Տեր Աստված, եթե առավոտյան հովիվը զանգի, ես չեմ զանգի հովին, ասեմ, այսպես հայտություն եմ ստացել, եթե հովիվը զանգի, ինչ-որ գործի կամ աղոթքի, ես իրան կասեմ, Տեր իմ հետ խոսեցել, ասես, բան ասել, ինչ անեմ ծառայություն, թե չէ, եթե հովիվն ասի, սկսի ծառայությունը, ուրեմն դա քեզանից այդ հայտությունը, թե չէ իմ մտքերից չլինի։ Փառք Տիրոջը ամեն անգամ հովի մի քիչ ուշ է զանգում, բայց այս անգամ շուտ զանգեց, հարավոտվա 7-7-ասկես, ինչ բան կա աղոթքի արեցինք, հետո ասի հովի ջան, մի հատ բան եմ ստացել, Աստծո ձայնը այս գիշեր չեմ քնի, Տեր ինձ ասում է քույրական ծառայությունը սկսի, ասեց սկսի, ես քո թևերը կբարձրացնեմ։ Գիտեք, շատ կարևոր է, որ իր խոսքը ինձ համար իշխանություն է կարի վրա։ Ասեց, ես քո թևերը կբարձրացնեմ, ասի, բայց չգիտեմ ոնց սկսեմ, ստեղ մարդ եմ, ինչ չգիտեմ, էլ ասես մեկով, երկուսով դու սկսի, 2-3 հատ քույրիկով սկսեցինք, հետո ճիշտ ասած մի քանի տեղ զանգահարեցի, ասի Տիրոջից այսպիսի պատգամ եմ ստացել, բայց ուզում եմ աղոթեք, դա առաջին երկու քույրը ստեղ են, ստեղ չեն, ցավոք սրբի բացակային, հա, մեկը գալիս է, մեկը Հայաստան Մոսկվա, գորեն զանգեցի, ասի աղոթ կարեք տեսնեմ, Տիրոջից այս ծառայությունը սկսեմ։ Գիտես, ծառայություն սկսելը շատ լավ բան է, բայց կողքից մարդիկ էլ պետք է միաբան լինեն, և առաջի անգամ սկսեցին, գնացինք, իհարկե դժվար է ծնվել, հեշտ չի ծնվում, չէ, փորձություններ շատ կա, բան կա, մի քանի անգամ էլ եղավ, որ ուզում էր ստացել, այո, շատ եմ ուզում, մի քանի անգամ չէ, շատ եմ ուզում, շատ եմ ուզում, որ հիասթափություն եմ, հիասթափվել եմ, շատ եմ, շատ մարդիկ հիմա, որ այսքան կամ, բայց այսքանի շատ մարդիկ կամ, որ հրաշքով բժշկվել գնացել են և սկսել են խոսալ, ոնց ասած, ոնց որ չեն ընդունեց, դրանից հիասթափում էի։ Հետո գնացինք երկրորդ ծառայության ժամանակ, ուրեմն առաջի ծառայություն հենց սկսեցինք աղոթել, հովի մեջ ջան, եկել Հիսուսը, իջավ, լալիս քրիգենս տանը, Գևորգ Կերտը, եկել Հիսուսը հայտնվեց, և ես բոլորը տեսան Հիսուսին, միշտ լույսին մարելքով գնաց։ Հետո երկրորդ ծառայության ժամանակ մեկ էլ աղոթք ենք անում, մի քույրիկ տեսավ, ափսոս այդ քույրիկը ստեղ չի, Հիսուսին ու ոտքերը խաչված, ինքը ընկավ գետինը, վայ Հիսուսին եմ տեսնում, իրա վերքերն եմ տեսնում, ու ես էս աղոթք հայեցի, մեկ էլ իրա դեմքը տեսա, Սուրբ Հոգին Հիսուսն ասեց, ինչ ուզում եք ասեք, ես ձեզ կտամ, ասի Տերն ասում է, ինչի կարիք ունեք, ասեք հիմա ձեզ տալիս, լացում են, գիտես չէ, անգիշ չենք ասել, ինչի կարիք ունես, ասա ամեն մեկ ինչի կարիք ուներ, ասեց, ասի Հիսուս ջան, ես ուզում եմ ոչ թե լինի աղոթքա ժողով, քույրական, ինձ մի անուն տուր, խնդրում եմ, մի հատ լավ անուն տուր, ինչ կոչվես քույրական ծառայությունը, մեկ էլ տեսնեմ ոսկե տարերով գրեց, ես Տերն եմ, վայ, ասի, ես Տերն եմ, ի՞նչ,
Ես տեսնեմ, ո՞վա ես տեսնեմ, չգիտեմ ես տեսնում եմ։ Ընդհանրապես ես տեսնեմ գաղափար չունեմ, անցել եմ այդպես, չեմ խորացել ես տեսնեմ կյանքը։ Հետո մի քանի հոգի, ասենք Ալիսը, մի քանի հոգի Մարգարիտուն ստացան, որ Տերն ա տվել այդ անունը։ Այս անունը գրվեց մեզ համար, այդ օրվանից մենք կոչվեցինք Եսթերներ, փառք Տիրոջ եկատուն սկսեցի ուսումնասիրել Եսթերի գիրքը, հետո հետաքրքիր է զանգում, ասեմ, ամեն օր զանգում եմ հովին, ասեմ, հովիվ, սենց խոս տվեցի, սենց էլ ա։ Հետո այդ մի օրվա աղոտքին, սենց շրջակար աղոտք հայցինք, և Տերն ասեց, ձեքնետ ես ձեր բռնեք, ասի, հովիվ, էդ ինչ ա նշանակում։ Ասեց այդ ուժը, մի անգամ էլ Սուրբ Հոգին ասեց, բոլոր ձերքերը դրեք, հա դեղ էր, չէ, հա, ասեց ինչ բան, ինչ չգիտեմ, ենք ասում, Հովիվ ջան, այս անգամ Սուրբ Հոգին ասում է, ձերքերը սես, ասեց գործ ունես, այդ ուժը ոցությունը, ասի լավ ա, ուրեմն չեմ սխալը, փառք Տիրոջ է, և հետո որ եկա տուն հասա, մտածում եմ, ես Տերներ, ենք էս Սուրբ Հոգին ասեց, կհակնվես, կզարդարվես և կգնաս թագավորի մոտ։ Ասես շշմած, իրա ամտանը ճաշ եմ նվում, ամեն Սուրբ Հոգին հետս խոսում է, ասեմ ի՞նչ թագավորի, հագնվի, զարդարվի, գնա թագավորի առջև, գնա, ու բացում եմ, գիրքը կարդում եմ, մտածում եմ, ես Տերին ման պիտի հագնեմ, այդ թագ դնեմ, չէ, ես ինչա, ու մտածում եմ, պայքար է այդ մեջ, պայքար, աղոթում եմ, աղոթում եմ, Տեր, ի՞նչ հագնեմ, ի՞նչ ես ասում, չեմ հասկանում, երբ որ աղոթ հայեցի, շատ աղոթքայեցի, հաջորդ օր Սուրբ Հոգին հետս խոսաց, ասեց բացի գիրքը, գիրքը կարդացի, ով էր ես Տերը, ինչ արեց, ես Տերի աղոթքով ամբողջ ազգը փրկվեց, ցեղասպանությունից, իսկ երբ որ ասեց հագնելի գնա թագավորի առջև, ասեց այն զարդարանքը, այն օծությունը, այն պարգևները, որ տալիս են եկեղեցին, այդ զարդարանքը հագիր, այդ զարդարանքը հագնի հագնի Աստծո ին արջե, թագավորի արջե, այսինքն ես հարցագում ա գալիս չէ վրեն, բայց Տերն ասում ա զարդարի, որովհետև ես քեզ զարդարել եմ մի նոր օծությունով, քահանայական օծությունով, փառք Տիրոջի, և ծառայությունը շարունակվեց շատ, և մի հատ էլ ես վկայությունը պիտի տամ, կներեք ձեր ժամանակը խլում եմ, երբ որ Աստվածաշունչն ասում ա երկրի վրա գտեք չէ ձեր հոգևոր հորը, որպեսի պահապանություն կանի ձեր կյանքի համար, ես ես երկիրը, որ ոտք եմ դրել, մի որ չել է, որ արդյունքներ չունենամ, շատ դժվարություններ եմ ունեցի։ Եվ 2019 թվին մենք աղոթքա ժողովը փակեցինք շատ օծությունով, և Տերը մեզ մի նոր պատկան տվեց, կրկնապատիկ օծության տարի լինի 2020 թիվը, 2020 թիվը, հեսա գրել եմ, կրկնապատիկ օրհնության տարի լինի, մենք շատ սիրով տարին փակեցինք, և այդ 20 թիվը, որ կորոնավիրուսը սկսվեց, ու մենք բացեցինք Viber-ների ծառայությունը, սկսեցինք Viber-ով ծառայելը աղոթներով, աղոթքաժողով եղավ։ Շնորհակալություն այսքանը Տեր օրհնի ձեզ, ձեր ուշադրության համար, Աստված օրհնի, բոլորից սիրում եմ, բոլորից հարգում եմ, ես ձեր կողքին եմ, մեկս մեկ թևեր պետք է բարձրացնող լինենք, հասնող լինենք, շատ կարևոր է հավատարմություն և միաբանությունը, Աստված օրհնի, Հովիվ ջան, տալիս եմ ձեզ Հակոբ ջան։ Ես երկու բան ասեմ, Հովիվյան սեղբայր, երբ այս ծառայությունը սկսեց, մենք եկեղեցի մեջ էլ դակնապ ունեցել ենք Վարդան եղբայր, փոթորիկ եղել է, այնպես չէ որ չէ, որ ասեմ Թորնետո, մենք Թորնետոներ եղել ենք, երբ օծությունը գալիս է դրա հետ միասին, հակարագործն էլ իրա գործն է սկսում անել, երբ այսպես մի մեծ բախում է սկսեց ոմանց մեջ, որ քույրիկին չէին ընդունում, ես ասի այն, որ ես գիտեմ Տիրոջից, ինքը ճիշտ է, հիմա սկսած իրա ծառայությունից հակարագվում էին, ասի կարող եք դուք էլ սկսեք այդ ծառայությունը, ես ձեր ձերքերներ կբարձրացնեմ, եթե դուք կարող եք, մենք ոչ թե մեկ ծառայողի կարիք ունենք, մենք բոլորի կարիք ունենք, Մոսեսն ասում է դա Աստված ամբողջ Իսրայելը մարգարեանա, մենք այս հոգով պետք է նայենք, այո դժվարություններ լինում են, մինչև հիմա էլ լինում է, այնպես չէ որ բոլորը ոնց որ իրան բադվում են, այդպես չէ, ընդհանրապես եթե մենք Աստվածաշունչը ուսումնասիրենք, մեր հրաշ եղբորը ձեռնատրել ենք եկեղեցու մեջ Ավետարանիչ,
ոչ մեկ իրեն չի ծափահարում, քույրիկին ոչ մեկը չի ծափահարելու, հովիվներին են ծափահարում, Վարդան եղբայր, որ քար ուզում են, ուսուցիչներին են ծափահարում, բայց մարգարեներին եւ ավետարանիչներին քարերով են քար գոցում։ Դեր համար մենք պետք է այսպեսի շահույթի ձերքերը վեր բահենք, դա կարևոր է։ Գիտեք, գրակը մի դեղից է սկսում, մի հատ նշուլ է սկսում, չես նկատում, որ դրանից մեծ օծություն պետք է գա, դա նշուլ է ընդհամենը, մի փոքր լուցկի հատիկ, որը սկսեց, լուցկու հատիկ, բայց այսօր անդառներ է այրվում, Ավստրալիա, Անգլիա, Ֆրանսա, Ռուսաստան, Հայաստան, եվրոպական գարկնի երկրներ միանում են եւ Աստված մեծ գործեր է անում, չնչին բանից սկսվեց, եթե կանգնեինք ու ասեիք, քույրիկ ջան, դու քույրիկ ես, դեղ նստի, այսօրվա այդ գրակը հանկած կլիներ։ Ուրեմն մենք շնորհակալ ենք Տիրոջից ամեն ինչի համար, ես ասել եմ, ասի հնազանդ քույրիկ, գիտես ես Տիրոջից պարգև եմ ստացել, ասես դի պարգև ես ստացել, նոր պարգև, Անայի ջան, ուրախ, ասա գիտեմ ինչ դի ասի, հնազանդ Չլինգարյան դերը իմ գողքին է բերել դրել, որ իմ ձերկերը վեր բարձրացնի, հալելույա, Փառք Տիրոջը։ Մենք կարիք ունենք Վարդան եղբայր, մեր քույրերը թանկագին քույրերը, որոնք սուրբ քույրեր են, ապրում են, դա Աստված, որ բոլորի մեջ այդ գրակը սկսվի եւ եկեղեցում յուրաքանչյուրը լեցվեն, ոչավարվեն, ես գոհություն եմ տալի։ Իհարկե մենք ոչ միայն հնազանդ ունենք եկեղեցու մեջ, ունենք տարբեր քույրիկներ եւ այստեղ են շատ լավ ծառայում են, լավ պարգևներ ունեն, այս բոլորի հեղինակը Հիսուս Քրիստոսն է։ Կարևորն է, որ Տիրոջ հետ մտերիմ լինեք, աղոթքի մեջ լինեք, ծոմապահության մեջ լինեք, ձեր նպատակը դերը լինի, որ դեր քեզ պիտի բարձրացնեմ ու գովաբանեմ, կարևորն է։ Ես մեկ-մեկ մեր քաղցր հրաչի հետ եմ գնում, ես մերջերս ժամանակ չունեմ գնամ, ինչու՞, ես աղոթք եմ անում, ասեմ Տեր Աստված, երիտասարդ է, ինքը գնում է դարբեր տեղեր եւ մեծ դժվարություններ այնտեղ, ես եղել եմ գողքը, ուզում եմ իր դիգունքին կանգնեմ, որ հանկարծ մի դեղ, ինչ որ դեղ, սխալ բան չլինի, չվնասվի, մարդ ես, ամենքս էլ մարդ ենք, ասում է Պողոս Արաքյալը սուրբերին, որ տեսավ նավից իջած, սիրտ արավ, կարևոր են սրանք։ Ես օրտում եմ իմ աղբորը, երբ որ ինքը սկսել է, ասում եմ, ինչքան ուրախ եմ, Հրաչ ջան, քո բեսերը շատանան մեր եկեղեցու մեջ, նայմեց, հիմա այս ձևի քույրիկներ հնասան ջան, մեր մեջ շատանան, թող ավելանան, Աստծո դունը թող ոչաբարված լինի Հիսուսի անունով։ Այո, ուղղակի եղբայր, համեցեք, ձեզ եմ տալու։ Ես չեմ սպասում, զլավա, շատ լավ, ես չեմ սպասում, որ եթե սեղաններ լիներ, ես մտածա մեկ են աղոթելու, բայց շատ ուրախ եմ Կարապետ եղբայր, Կարապետ եղբոր եւ Լուսիկի հետ մենք 32 տարիա բարեկամներ ենք, 32 տարի, եւ մեծ, իմ համար մեծ ուրախություն ա եղել, հետաքրքիր ա, որ հնազանդը, որ ասում էր, հիմա հնազանդը կին ա, իմանում եք չէ, կին ա, չէ, հիմա քույրականը սկսել եմ այդ կին, էդի նորմալ ա, բայց ես տղամարդ եմ եւ քույրական եմ սկսել, ուրեմն տարիներ առաջ տերիմ հետ խոսած, որտեղ զորավոր կիներ կային իմ շուրջը եւ ես կիների ծառայությունը միշտ ընդունել եմ, միշտ ընդունել եմ Հայաստանում եւ հայախոս եկեղեցիներում, ամենտեղ կիները չեն կարող բեմական ծառայություն ունենան, իմ համար դժվարություն չունի, որտեղ օծություն Աստված թե կնոջն ա տալի, մանում եք, ես երբ որ գնացել եմ Հայաստան 30 տարի առաջ, քույրեր չին կարող բեմային ծառայություն ունենային, բայց Աստծո խոսքը ասում ա, տղամարդը կամ կինը, որ մարգարանում ա, Աստծո խոսքը երկուսին էլ այդ մարգարությունը տալիս ա, վերջապես, բայց հիշում եմ այն օրը, որտեղ ինձ ասավ քույրական ծառայություն սկսի, որ քույրերը միասին աղոթեն, հետո ամեն ինչը տվավ, սկսեցին գրել, հետո Տերոջից հարցրան, հետև նստեց քույրերին տեսնեմ, ասամ այդ թիմի անունը ինչ պետք է լինի, ասավ Էսթեր թիմ, հիմա դու ասար Էսթեր ինչ ի՞նչ, ասում մեզ քույրս Էսթերն է, որ 8 տարի առաջ Պարսկաստանում նահատակվեց, Էսթերը մեր ընտանիքի ամենակրթված անդամն էր եւ զորավոր, ես երբ որ Էսթերին Հայաստան տարան, որիշները ասան այս Պողոսուհին ա, որտեղ ճիշտ Պողոսի նման ամեն Աստծո խոսքեր, վերջապես, հետո ասեցին ես եթե Էսթեր թիմ մնա, հետո ես ինչ եմ, ասավ դու էլ մորդ կա եղել,
Ասիկ բանկային ստերը տովա։ Հիմա, պարապետը մորս կայա։ Հիմա, ես այդ ժողովներին շատ չեմ մաստակցում, հետո մտացեցիմ տղամարդիկ էլ պետք է լինեն, որ մորս կայն էլ լինեն, որտեղ մենք տարբերություն չենք տեսնում։ Բայց կարապետ եղբորը, երբ որ հարցնում եմ, կարապետ եղբայր, եկեղեցում լիքը ժողովներ ունեք, ամենասիրած ժողովը որն ասում է քույրականը, ամեն ժողովին մաստակցում եմ։ Լուսի քույրը կարող է որ ժողովի չմաստակցի, կարապետը մաստակցում է։ Ինչ։ Ես բոլորովին անտեղյակ եի, բոլորովին անտեղյակ։ Թեպետև կարապետ եղբորը, մենք 32 տարի մենք իրար հետ ամեն շաբաթ քանի անգամ տեսնվում ենք։ Կարծում եմ Լուսիկը եւ կարոն մեզ սխալ գործ են արել, որ ես իրանց ընկերն եմ դարձել, ես էլ մեջ ճիշտ գործ եմ արել, որ իրանց ընկեր չեմ անում ինձ ճիշտ գործ եմ արել, բայց սրանք չեմ ասա, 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 մեր ընկերությունը, դես ոնց եղել, որ 30 տարի ես եմ գնացել, ինքը հազվագույն է եկել ինձ տեսնել, դու կատակ ես անում, եւ ես վերջերս նոր է սկսել մեր դունը հաճախել, որ ես մի անգամ գնում եմ 5-6 անգամ եկա, ես տարիներ քո եկեղեցին եկել եմ, լավ, այդ կմնա, ես զգուշտած ինչ ես ասում, որտեւ եկեղեց երկնքում ամեն բանը խոսքի համար պետք է պատասխան տաս, ես եմ գնացել հաճախ, ուղղասին հազվագույն եմ տեսնում ես մոտ, այքե այքե մամենու դասիրատ ու ընկերության մեջ կարևոր է, ես այդպես չեմ մտածում, որ մի անգամ գնամ, մի անգամ ուղղասը գա, ես այդպես չեմ, չէ, ես հարգել եմ իրան, իր ուժությունը ու դարիներով մտածել եմ, որ ինձ կարևոր է իր ուժությունը ինձ վրա գա, ինձ պետք է գնալ, ես սիրով կգնամ, ես էլ կարևոր մի բան իրականության մեջ կարևոր է, այո, հիմա ինքը որ ուղղասը եղբայրը եկա, ես ձեր քեզ գցալ եմ գնացել, մենք որպես հայ եղբայրներ հայ ամերիկայի մեջ գնամ, ինքը գասի ես ճորճուն եմ արծացի դեր ամերիկայի մեջ կարող եղբայրը եւ ես շատ իրար ոչ միայն սիրում ենք, վստահում ենք եւ մի բան էլ ասեմ, որ ծծաղանք, ծծաղն էլ լավ է, մի անգամ կարող եղբայրը տելեֆոն արավ, ասավ շեֆ, ասամ ինչ, ասավ շեֆ, ասամ եւ տարին դարձամ շեֆ, ասավ ուր ես ինձից հարցնում, ասամ ումից հարցնում, ասամ մամայիցս, այն մամային հիշում եք որոշները, ասամ մամայից, ասամ մամա շեֆ, չեմ հասկանում, ասավ այսօր մամաս կանչավ, ասավ կարո եկ, գնացի իր ամոտ, ասավ գնա շեֆի, շեֆիդ կանչի գամ, ասավ Տեր Հիսուսը ասավ չէ ուկասի, եմ մի բան ասեմ, կարո եղբայրի մեջ շատ լավ հարաբերություն ունի, որտեվ իման մայնձինը եթե նեղացնի Լուսիկին, Լուսիկին տելեֆոն կանի, ուրեմն շատ լավ հարաբերություն ունի, բայց կատակից անցակ, եթե թուղթ մատիտ ունեք, որոշ աղոթքի նյութեր ձեզի տամ, եթե կարող եք հիշեք, չգրեք էլ խնդիր չի, առաջին քուրականից հետո մենք շարունակեցինք, օրինակ քնար քույրը քուրականի մեջա, քնարքույրն էլ ճիշտ նազանդի նման առավոտը 3:30-ից 4-ին վերակենում եւ ամբողջ օր քնարքույրը, քնարքույրը աղոթում է ռակ ունեցող հիվանդները, ուրիշ երկրներում բժշկվում են, Տերը հնազանդի նման իրան պատկամա տալի, Վարդան եւ Անահիտի մասին խոսամ, Անահիտը 45-6 տարի այն աղջիկ նա հոգեվոր, Անահիտը աստծո զորավոր բարեխոս է, ինքը աստծո ծառայ է, բայց շատ զորավոր բարեխոս, բայց քանյատ բան ուզեմ ասեմ որպես աղոթքի նյութ է։ Առաջին հերթին ես սեպտեմբերին Հայաստան կլինեմ, Կարո ջան, Հակոբ ջան, ասա դեռ չխոսամ, որտեվ ձայնը ստե շատ, եկե շատ ցած խոսամ, որ Լուսիկ քույր, եկե շատ ցած ձայնով խոսեք, որ ստեղ կարողանանք լսենք իրա։ Ուրեմն, որտեվ ժամը կարճ է, շարունակեմ։ Ես առաջին անգամ որտեվ որոշները չեք լսել, ասեմ, 32 տարի առաջ նազան, ստոմնա, 32 տարի առաջ Տերոջ ձայնը լսեցին Վիրջինիայում, շատ կարճացնում են, որտեղ ինձ ասավ Հայաստան գնամ, 2 տարի դրա մասին աղոթեցին, սեպտեմբեր 1992-ին առաջին անգամ գնացիմ երջանկահի շատակ, Լևոն եղբայրը, մեր եպիսկոպոս եղբայրը, պապայիս հոր եղբոր տղան, եւ Վարդանը Պարսկաստանից եկան, ես Ամերիկայից, եւ մենք առաջին անգամ ներ սեպտեմբեր գնացինք, բայց այս սեպտեմբերին, որ կլինի 30 տարի, 72-րդ անգամը լինի, որ Հայաստան եմ գնացել, 72 անգամ, ուրեմն Հայաստանի մեջ գործը շատ ընդարձակ է, բայց
Տերը, որ ինձ ուղարկավ, 3 հանձնարարություն տվավ, 2-ի մասին չեմ խոսա, բայց մեկը սա էր, որ Աստված Հայաստանին կորցնի, եթե Հայաստանը դառնա միսիոնարական երկիր. Ուրեմն ասեցիմ ինչու, ասավ ես Իսրայել ազգին կանչեցին որպես իմ ազգը, որ աշխարհի համար օրհնություն լինեն եւ չեղան. Եթե հայերը, որ առաջին ազգն են, որ քրիստոնեությունը պետականորեն ընդունեցին որպես իրանց կրոնը. Եթե միսիոնարական դաշտի մեջ մաս ունենան, ես այն օրհնությունը, որ Իսրայելին պետք է տային, եւ կտան, վերջին օրերը. Թեպետև շատ բաներ ձեռիս կտան, բայց ասում եմ, եթե հայերը միսիոնարական երկիր լինեն, կորտնեմ իրանց. Ուրեմն եւ որ գնացին Վարդանի հիշումը, Լևոն եղբայրի մատերոջ մոտը. Եւ որ 50-ական եկեղեցու ամեն լիդերները կային, կարո՞ղ եղբայր, 13 հատ լիդերներ, այն ժամանակ Դավիթ եղբայրն էր եպիսկոպոսը, Ռաֆայել Գրիգորյան, շատ ուրիշները կային. Եվ որ ասեցին, որ Աստված ձեզ կորցնի, եթե դուք միսիոնարական երկիր դառնաք, Դավիթ եղբայրը վերադարձավ, ասավ Ղուկաս եղբայր, մենք քանի տարի առաջ երկրաշարժում 1000 հոգի էինք, 2000 հոգի, հիմա 50000 հոգի ենք, չենք իմանում ինձը սրանց բանանենք, մոռացել ենք միսիոնարություն ինչա, Տերը վարկյանապես ինձի խոսաց, ասավ սրանք միսիոնարական գործը մերժեցին, ես ուրիշներից գործ կացեմ եւ նրանց կորցնեմ, եւ հենց այդպես էլ եղավ, հիմա ամեն տարի մենք Հայաստանում անգամներ կոնֆրանս ենք ունեցել, այլ Դեյվիդ Վիլքերսոն, աշխարհի պատմության ամենամեծ հերոսներից մեկը, Սամի Թիփիթ, շատ ուրիշներ տարել ենք ընդդեմ, բայց երբեք մեծ միսիոնարական գործ չեն կարել, քանիսին ուղարկել ենք, բայց մեծ գործ չեն կարել, բայց այս սեպտեմբերին Գրեգ 14-ից 17-ը Ղազարոս եղբորս հետ, որ թե առաքյալ է աշխարհում ճանաչված, թե մարգար է, սեպտեմբեր 14-ից 17-ը չորեքշաբթի մինչև շաբաթ Արարատ քաղաքում 120 հոգի կգան, 115 հայեր, 5 եզիդի քյուրդեր, եւ մենք դրանց կվերապատրաստենք. Եվ ես առաջին կոնֆրանսը կնի շատ կոնֆրանսներից, որ տարի 1-2 անգամ, եթե կարիք լինի ավել կունենանք, որ կարողանանք տասնյակներ պատրաստենք, հարյուրավորներ, հետո հազարավորներ, եւ դրանց ուղարկենք շրջակա իսլամական եւ ռուսախոս երկրներ. Եթե այս գործը Հայաստանը անի, եւ դուք աղոթեք, եւ հաջողություն տա, իհարկե մի բան ասեմ, մեծ-մեծ խոսալը հեշտ է, մեծ-մեծ անելն է դժվար. Մենք կարիք ունենք, որ շատ-շատերին, օրինակ Աստծո մեծ ծառաններ գալիս են սեպտեմբերին, որ կարողանանք վերապատրաստենք 120 հոգու, մենք ձեր աղոթքին կարիք ունենք, որ ախեն, որ քուրքնարը ընդեղ կլինի, քուր միմին ընդեղ կլինի, որ մեր հույսով եմ ուրիշներ լինեն, Աստված կարապետի սրտում գործում է, որ իր ամենակարևոր ժողովը քույրականը չլինի, իմ հետ գա Հայաստան, հիմա տեսնենք իր սիրտը կփափկի թե չի, դա Աստծո ձեռն է, բայց Հակոբին էլ չեմ ասում, էլ հույս չունեմ Հակոբի վրա, բայց 120 հոգի կլինեն, ճիշտ պենտեկոստեի նման։ Հրաճ, եթե ուզանաս գաս, ես քեզի շատ-շատ սիրում եւ հարգում եմ, որտեղ այդ գործը, որ դու անում ես, շատ քիչերն են անում։ Ուրեմն 120 հոգի այդ կոնֆրանսը կունենանք, աղոթեք, որտեղ հետո, եւ որ մենք մարդիկ պատրաստենք, որոշները քանի ժամանակ, 1 շաբաթ, 2 շաբաթ, 1 ամիս գնան, հետո որոշները տարիների համար գնան, դրանց մենք չենք ուղարկի, Ղազարոս եղբայրս ես չենք ուղարկի, տեղի եկեղեցիներ կուղարկեն, որ հաշվետուրը լինեն տեղի եկեղեցիներին։ Մեր գործը ինչա՞, նրանց պատրաստել, նրանց համար ամեն աշխարհում աղոթք բարձրացնել, որտեղ դու կարծում ես ուզանակ մեսիանարական գործ անեք Թուրքիայի մեջ, հետո Սատանան ձեր համար ծապ կտա, ամեն դժողքը ձեր դիմաց կգայնի, ուրեմն մենք աղոթքի կարիք ունենք, լսում ես Նազար, լսում ես քնար, աղոթք պետք է լինի, հետո միլիոններ դոլար կարիք կա, որ կարողանանք այս մարդկանց ուղարկենք, որ գնան ժամանակը տան միսիոնարության։ Ես տարիներ առաջ ասել եմ, միսիոնարական դաս եմ տալի ձեզ, 85 միլիոն թուրքյան ժողովուրդ ունի, իմանեք Թուրքիայում 85 միլիոն ժողովուրդ կա, 2000 միսիոնարական ընտանիք կա ընդ ամեն աշխարից, Ամերիկայից եւ ամեն աշխարից, դրանց 2000 ընտանիքին ընդեղ պահելը տարին իմանում եք ինչքան ծախսա, ամենի ծախսը միասին ինչքան է, 50-ից 100 միլիոն դոլար, 50 տարի ընդեղ ծառայում են, իմանեք 85 միլիոնից, որ 80% թուրք են, 20% քյուրդ, քանի հոգի քյուրդ եւ թուրք մուսուլման այս 50 տարվա մեջ հավատքի ա եկել, քանի հատ հավատացյալ ունենք, 5000-ից ավելի քիչ, այսքան գործից հետո ես տարիներ առաջ Հայաստանում եմ մարգարացել, 5 տակարանի մեջ, եթե մեկը մարգարանար եւ չկատարվեր, ինչ կանային իրան, կքարկոծային, զգուշ կաց ինչ ես կմարգարացել, թե չէ ուրիշները չկարկոծեն, ես ինքս քեզ կքարկոծեմ, ուրեմն ես կարտարացել եմ, որ մեկ օր
Turcia-i mesh partiun k'lini. Ճիշտ է partiunը որ Պարսկաստան եղա։ Եվ դրա պատճառով 5-ից 7 միլիոն քյուրդեր եւ թուրքեր հավատքի գտան։ Բայց ամերիկացի մեծ միսիոնարական լիդերներին եմ ասում որ քանի հազար միսիոնար ունեն։ Ասում եմ ամենամեծ միսիոնարական ուժը էլ ամերիկացին չեն լինի, էլ եվրոպացին չի լինի։ Ամենամեծ միսիոնարական ուժը կլինեն հայերը, պարսիկները, աֆղանները, վրացինները եւ արաբները։ Ռուսները։ Ինչ։ Չեմ ասում չեն լինի։ Չեմ ասում ամերիկացիները չեն լինի, բայց ամերիկացիները շատ տեղեր էլ չեն ընդունված։ Երկրորդ։ Մի հատ հայ միսիոնար էս տղայի նման։ Մա տղա կարող է 20 հատ ամերիկացի միսիոնարի չափ գործան։ Ես էսի իմանում եմ, որտեղ տեղյակ եմ մեծ-մեծ էս մարդկանց հետ զրույց եմ տալի։ Ուրեմն, միսիոնարականի համար լուրջ աղոթ է։ Երկրորդ։ Իմացեք, որ Աստված բացում է Արցախի դուռը։ Հիմա ձեզնից մի բան եմ հարցնում քույրեր, ընդրանք որ առաջուց հարցրել եմ, պատասխան չտան։ Մենք քանի միլիոն հայ ունենք աշխարհում? 11 միլիոն։ 11 միլիոնի մեջ քարը ճակի։ Այն հայերը, որ վերստին ծնունդ ունեն, քանի հոգի են։ Ամեն առաքելական, կաթոլիկ, ավետարանական, խարիզմատ, հոգեգալստական, ամենը միասին քանի հոգի կլինի։ Մի բան ասեք, քանի հոգի։ 13 ինչ։ 13 հոգի։ Չէ, միսիոներներ չէ, քանի հոգի վերստին ծնունդ ունեն։ Քանի հոգի վերստին ծնունդ ունեն, այսինքն իրանց մեղքերը ներվել է կյանքի գրքի մեջ, իրանց անունը գրվել է, քանի հոգի։ 200,000։ Ոչ ավել, 200,000։ Ես ստուգումներ եմ արել։ Այսինքն հայերը, որ ամենաառաջին ազգն են, 11 միլիոնից 200,000-ը վերստին ծնունդ են, այսինքն 10 միլիոն 800,000, եթե այսօր մեռնենք, եթե որտեղ դժոխք հաստատ են։ Կարող եք եթե հիմա ձեզ ինչ շատ-շատերը չեն։ Հիմա ձեզ իմ բան ասեմ։ Ես զարմանում եմ, որ հայախոս քարոզիչները ինչու են այսքան գլուխ գովում։ Մենք առաջին հայ քրիստոնյա ազգն ենք եւ այդքան մեծ-մեծ են խոսում։ Հիմա մի բան ասեմ։ Մենք դժվարություն ունենք Ադրբեջանի մեջ, Ադրբեջանի հետ Արցախում։ Բայց իմանում եք, որ այն ժամանակ, որ մենք գործ սկսեցինք Պարսկաստանում, 43 տարի առաջ հեղափոխություն եղավ Վարդանի Անահիտի հետ, այդ ժամանակ ենք միասին եղել։ Մենք ամեն գիշերներ մինչև առավոտ աղոթում էինք Պարսկաստանը փրկիր, եւ այն ժամանակ մենք Պարսկաստանում 500 հատ մուսուլման, որ քրիստոնյա դարձած էին, չունեինք 500, այսինքն միսիոնարները, որ ունեինք ուրիշ երկրներից, Անգլիայից եւ Ամերիկայից, դրանցից շատերը 90% հրաճ, դրանք universalist էին, այսինքն հավատացած էին, լավ մուսուլմանը, լավ բուդիստը, լավ զորաստը, ամեն հետ մեն երկինք, չեմ անում ուրին եկել, որտեղ պատկամ չկա, մենք հավատում ենք մենակ Հիսուսն է ճանապարհը, ճիշտ է, նրանք ուրիշ բան էին ասում, դրանք ոչ միայն մեզ չին օգնում, մեր համար դժվարություն էին, խոչընդոտ էին, մենք աղոթեցինք, ասանք, եթե Պարսկաստանում ժողովուրդը չշատանա, հազարավոր միսիոնարներ կան, ինձ ենք Պարսկաստանում հասնում, բայց Աստված մեր աղոթքը պատասխան տվավ իր ձևով, չէ որ մեր ձևով, իսլամական հանրապետությունը եղա։ Եվ իմ ընկերներս նահատակվեցին, հանձինս քույրս, բայց հիմա ոչ մեկ եկեղեցի, որ բաց կարողանա ժողովանեն Պարսկախոս, չկա։ Սուրբգիրքը պետք է ներս մտնեն գաղտնի։ Շատերը բանտի մեջ են իրանց հավատքի պատճառով, բայց Պարսկաստանի եկեղեցին դարձել է ամենաարագ առաջ գնացող տնային եկեղեցին, եւ շատերը հավատացած են 1-ից 2 միլիոն մուսուլման քրիստոնյա դարձել, եւ Պարսկաստանի իսլամական լիդերներ չեն իմանում ինչ անեն։ Դրանք երբ որ գալիս են, օրինակ Թուրքիա են գալիս, տոնի ժամանակ Հայաստան են գալի ուրիշ տեղեր, Աստծո խոսքը էթում իրանց ձեռը։ Պարսկաստանում ինձ ասում են, «Եթե մեկ այս փոքր գրքույկները, որ սխալ գիրքակի ձեր-ձերը կտան»։ Եթե որ գայես են մեր տղաները, աղջիկները Թուրքիայում, Հայաստանում ինձ տալիս են, ասում են, «Էս են գիրքն», ասում են, «Հասում են 2-3 հատ դուր»։ Ուրեմն, այդ Պարսկաստանի վիճակն։ Մենք այդ պարսիկներ։ Հիմա մի բան ասեմ ձեզ, չեք լսել։ Դուք իմանում եք, այս ռոպեին վերստին ծնունդ ունեցող ավելի ազերի հավատացյալներ ունեն, քան թե հայ։ Որտեղ Պարսկաստանի 1/3 ազերի են, 25-ից 30 միլիոն, եւ հայերը քիչ են, բայց մի բան ասեմ, դրանք մուսուլման են եղել, հիմա արդյունքն է եկել, ազերիները հավատքի են եկել, ես կարծում եմ մեր ազերիները պետք է գան հայրին Քրիստոս վկա են, իմանու եք, որտեղ մենք մեր գործը չենք անում հիմա։ Մենք պետք է նույն ժամանակ իմանանք, որ միսիոնարական գործի մեջ Աստված թե հային է սիրում, թե ազերիին, թե թուրքին, թե քյուրդին, ամենին է սիրում։ Մենք պետք է այդ բաները մեզից հեռացնենք։ Աստեղ էլ ես Կարապետ եղբայր քեզի շնորհավորում եմ։
ես գործի համար որ եկեղեցի անունը Armenian Lighthouse Church is drilles lighthouse for the nations ազգերի համար եւ այդ բարդի մեջ անիրավ տղա դու մեծ մաս ես ունեցել այդ քո ավետարանչական գործով փողոցներով Տերը օրհնի քեզ ես ռայնս հետո Հակոբի հետ մտերմություն չեմ ուզում անեմ ուզում քո հետ մտերմություն անեմ հիմա արցախ արցախը ինչքան ժողովուրդ ունի ասեք ինչքան ժողովուրդ ունի ասենք 130-ից 150,000 դու կարծում ես 130-ից 150,000-ի մեջ քանի հոգի հավատացյալը քանի հոգի վերստին ծնունդ ունեն 1000-ից ավելի քիչ արցախ 1000-ից այսինքն ինչ այսինքն պետք է ամանչենք 30 քանի տարի է հայաստանի եկեղեցին ինչ արել արցախի համար ես գնացի արցախ չի ուզում այդ այն բայց եւ որ Տերը տանում է Դու չես իմանում ինչի համար ես տանում, բայց ինքը իմանում է, որտեղ է որ ասում ես Տեր Հիսուս։ Ես ամեն առավոտ ասեմ Տեր, այսօր ինչ ես ուզում անեմ, ինձի ասա, եւ որտեղ իմանում ես ես Կարապետը չեմ, Կարապետը զորավոր մարդ է, հրաչը զորավոր, ես մա թույլ մեկն եմ։ Ինձի զորություն դուր, զորություն տալիս։ Ուրեմն գնացինք այնտեղ, Աստված դուրը բացավ, գնացին պրեզիդենտի հետ ընկեր դարձանք, Արայիկ Հարությունյանի հետ։ Հետո ինձի ասել էին Ղուկաս եղբայր, հոգևոր բաներ իր այդ չխոսած։ Արցախը առաքելական եկեղեցին ամեն ինչ իրա ձեռնա, ուրիշ եկեղեցիները աղանդ են, էս են բան են, շատ զգուշ պետք է լինես։ Ես վախը դրել եմ ենքո։ Ես տարբեր տեղերում հայտարարում եմ, որ առաքելական եկեղեցին պետք է ապաշխարի։ Ինչու՞ համ։ Որտեվ իրանք Օսմանյան կայսրության հետ դաշին կընկեցին, որ մենք քյուրդերին եւ թուրքերին Քրիստոս չենք վկայի, դուք էլ մեզ մի կոտորեք, խափեցին հայերին։ 2 միլիոն հայ կոտորեցին եւ մենք մա թուրք եւ քյուրդ դրան չկարողացան փրկություն լինեն։ Մենք Պարսկաստանի մեջ Վարդան հիշում ես, հեղափոխությունը եղավ մեզի ասեցին։ Մուսուլմանների մի խոսացեք, մեքենայիկ ուզում կտանք, շենք եք ուզում կտանք, ինչ ուզում ենք կտանք, ասանք ոչ։ Մենք չենք այդ մուսուլմաններին զորրով կային, մենք վկայում ենք ամենին։ Ասան վկայում եք, նահատակեցին մեր եղբայրներին, բանտերը լիքն են, բայց մեկից 2 միլիոն հավատքի են եկել։ Ես հիմա Ղարաբաղ եմ գնացել, լսել եմ։ Իմ համար ուղարկել են տելեֆոնից վրա ունեմ, որ հայ քահանան նստած է հարցազրույցը մատ կառավարական կազմակերպություն որ կառավարական ադրան ներկայացուցիչն է ինչ են սրանք սուր գիրք բերում որոշները սրանք հոգևորսություն են անում այդպես բաներ են ասում դուք չեք տեսել ես տեսել եմ գնացել եմ այնտեղ նստել ենք պրեզիդենտի եւ իր օկնականի հետ որ իմ ընկերն է խոսում ենք ասեցի իմ պարոն պրեզիդենտ եսքո խորդականից գոհես ասավ շատ Ասամ քանի տարի անգեր, շատ երկար տարիներ։ Ասամ ուրեմն շատ գոհես Իրանից ասավ հա։ Ասամ դես քարոզիչ մարդ եմ, սուտ չեմ խոսում։ Եկել եմ ես քո խորհրդականի, որ քո ընկերն է, գողանամ տանեմ Լոս Անջելես, մեն 10-15 տարի էլ ինձ ծառայի, մեն լավ ծծաղացին։ Այսօր քաղաքական մարդիկ են, այդ ծծաղի տեղ չի, բայց տեղ ինձ ասել են իրան ծծաղացրու։ Ինչու՞, որտեվ դրանք դիպրեսիայից են անցել, 5000-ից 7000 մա այնտեղ սպանդելա։ Երկրորդը որ ասեցիմ, լսել եմ որ քո օկնականը անցյալ հոկտեմբերին էր։ Ասա մի ուս ամիս նոյեմբերին գալիս է Լոս Անջելես, որ վերջապես դրա համավակ անեն, էս անեն Արցախի մասին խոսեմ, որ եկա։ Ասամ գալիս է, չի ասավ այո։ Ասամ ես մեջքից իրան կօգնեմ։ Ասավ ինչու մեջքից։ Ասամ պարոն պրեզիդենտ, միթե չես իմանում հայերս ով են, դու հայ ես, ես Ռուդիկը հայա, ես հայ եմ, դուք չեք ճանաչում հայով ա։ Ասավ հայով ա, ասամ հայ կասեմ ով ա։ Գորոզ մեծախոս գլուխ գողող դավաճան եւ դեր զգուշ չնես մեջքից խնջարով քեզ կխփի ասում ճիշտ ես ասում ասում դրա համար է թող քո խորդակակը կա ես նա մեջքից կօգնեմ եթե ուզում ես խնջարով խփեմ թող իրա մեջքին խփեմ ինչու իմ մեջքից խփեմ մեն լավ ծիծաղացի երրորդը դեր ասավ հիմա խոսա ասացի մի ման բան եմ ուզում ասա ես 70 անգամ այն ժամանակ 70-ը հիմա նորից գնացել են։ Ասամ 70 անգամ, այս առաջին անգամն էր, որ իրան տեսնում էին։ Ասամ ես 70 անգամ Հայաստան եմ եղել, մենք այնտեղ տասնյակ հազարների կերակրել ենք, ես ենք արել, շատ բաներ ասեցին, բժշկական ինչեր ենք արել։ Ասամ եթե ես ուզենամ Արցախ կան, որ կարիք ունեք, ձեզի օգնեմ, այդ կազմակերպությունից որոշները քրիստոնական կազմակերպություն են։ Ասավ այո։ Ասամ եթե ես նրանց բերեմ, եւ դրանք մի քանի ժամվա մեջ տեսնեմ, որ մուսուլման Թուրքիայում եւ մուսուլման Ադրբեջանում քրիստոնյաները ավելի ազատություն ունեն, քան թե Ղարաբաղի մեջ։ Ես կխայտարակվեմ եւ գեթան ամեն աշխարհը ձեզ կխայտարակեմ։ Եսպես լուրջ նավինզի, ասա պատվելի Եղնազար, ում ուզում ես բեր, ես քո մեջքին կայնացեմ։
Ատեսման անցյացում 80 տարվա մեջ Ղարաբաղում տեսման չի եղել։ Հիմա մենք եթում ենք ընդեր, Սուրբ Գիգները արդեն գաղտնի չենք տանում, ազատ տանում ենք ներս։ Ո՞վ է մեր համար դրանք բաժանում, կառավարական մարդիկը մեր համար բաժանում։ Հիմա ես կարապետ եղբորը ինքը չի իմանում, կամաց եմ ասում, որ չլսի ինձ։ Ես եմ կարապետ եղբորը տանեմ Արցախ, Լուսիկի հետ, մի երկու տարի ընդեղ միսյունական գործը մեծացնեմ։ Հակոբ ջան, ըստեղ էլ ինչ ուզում ես արա, հրաչին էլ կտանեմ, նեղացնես հնազանդին էլ կտանեմ, մնա ինքը դեթո շարմա։ Ինչի համար։ Մենք հիշում ենք կարող եղբայր ձեր եկեղեցում, երբեր դեկտեմբեր 12-ին համաշխարհային աղոթք ունեցանք ծոմապահություն Արցախի համար։ Հիմա սկսելա պատասխանա տալի։ Եվ արդեն հովիվ ենք ուղարկում այդ գործը անի։ Ուրեմն Արցախի համար աղոթեց։ Բայց մենակ հայերը չեն։ Մենք 20 տարի ազերիների մեջ են գործում Վրաստանում։ Ես հայ եմ, բայց ազերիների մեջ եմ գործում։ Դες իմ եբան ասեմ։ Հանկարծ ազերիները հայերի գործի համար ավելի նվեր են տվել, քան թե հայերը։ Այդքան մեծ-մեծ խոսում ենք, հայ ենք ու վայ ենք։ Ազերիները եւ պարսիկները, որ հավաքի են գալի, ավելի են նվեր տալի Աստծո գործին, քան թե հայերը։ Հայերը պետք է ապաշխարեն եւ իմանան, միթե Աստծո խոսքը չի ասում, միթե Հիսուսը չի ասում, տալը ավելի լավ է։ Եվ Պողոս Արաքյալ ասում է, ինձ է պետք է տանք ժլատորեն, թե արատաձեռներով։ Եթե մեկը կարող է հազարավորներ դոլար տա, կարապետը 1 կոպեկ իր ծառայության համար երբեք չի ստացել։ Այս մարդը Վարդան, որպես Աստծո ծառա, եթե ամիսը 2-3000, 4000 տարին իրան, իր իրավունքն է, չի ստացել։ Եթե էլ տան, ամենը կտա։ Բայց խնդիրը նա, որ որոշները, եթե կարապետ եղբայրը Լուսիկ իրանց կյանքը դրել են, Հակոբն էլ նույնպես, ուրիշներն էլ իրանց մասան են։ Արագացնեմ։ Մենք հոկտեմբեր գրեք 26-ից 28-ը կոնֆրանս ունենք աղոթքի Կոլոմբոս, Օհայո։ Ես իմ հատ համաշխարհային խումբա, դրա մեծը Անդրե Վանզիլը տարիներ առաջ որ եկավ ստեղ, ես բերամ կարապետ եղբոր մոտ, հիշում եք, մոտ 80 հոգի լիդերներ կային։ Այդ ձեր հրախոսները պետք է անջատեք, այո։ Մոտ 80, անջատի, խնդրում եմ։ 80 հոգի կային ընդեղ, մեկ 40-50-ի համար մարգարացավ, ճիշտ մարգարություն։ Հիմա ինքը մեծ, աշխարհի ամենամեծ մարգարեններից մեկն է։ Մենք այս կոնֆրանսը որ կունենանք, ես ուզում եմ կարող եղբայրի հետ գա, հրաչ ուզում գա, հնազանդ իմ հետ գա, որտեղ ընդեղ աղոթքի կոնֆրանսը, ընդեղ մեր բաներ կտեսնեք, որ ամեն տեղ Ամերիկայում չեք տեսնի, աշխարհում չեք տեսնի։ Քնարը չէ, պետք է իմ հետ շատ լավ վարվի, դոլմաններ պետք է սարկի, թե չեմ տանի իրան, այո։ Ուրեմն Վարդան եղբայրը Թուրքիա կլինի, բայց Վարդանն էլ կգա։ Այս կոնֆրանսները կարևոր է, որ ինչ անենք, ինչու համար։ Այս կոնֆրանսները քանի հատ կունենանք մինչև 2024-ի սկիզբները, որ մենք 230 երկրից առաքյալներ կբերենք։ Ինչու՞։ Թե աղոթքի կոնֆրանս կունենանք, հետո այդ լիդերները ամեն 50 հատ նահանգը կետան, որ այդ կրակը, որ ուրիշ երկրներում կա, այդ առաջ։ Ես ասել եմ այս խումբերի մեջ, ես առաքյալներին ասել եմ, ամեն աշխարհում եկեղեցին առաջայթում, Ամերիկայում եկեղեցին հետ է նահանջում։ Լսում ես, ընդեղ որ լինես, քեզի անունով կկանչեմ, կասեմ, այս տղան փողոցներում ինչ անում այդ կոնֆրանսի մեջ, կասեմ, այդ մարդիկը, որ գալիս են, կեթան ամեն նահանգները քարոզեն, եւ դրանցից մոտ 30-40 հատ առաքյալի անուն ես տվել եմ՝ Իրաք, Եգիպտոս, Հորթանան, Հայաստան, Ղարաբաղ, Պարսկաստան, Թուրքիա, եվրոպական երկրներ եւ Ամերիկա, Կանադա։ Ինչու համար? Աշխարհը հիմա փոքր գյուղ է եղել, մենք պետք է ամեն տեղ գործենք։ Այո, ամեն։ Ես Կիրակի օրը Վարդան եւ Անահիտ Քրոչետ եւ Քնար Քրոչետ ենք Walnut Creek, Northern California։ Մատ պարսկախոս եկեղեցում ծառայենք, աղոթեք մեր համար ես Կիրակի օրը։ Ինչու համար? Այդ կրակը, որ կա, պետք է ուրիշ տեղեր փոխանցեն։ Մենք չենք կարող մետեղ լինենք, պետք է շարունակ ուրիշ տեղեր լինենք։ Մեկ ուրիշ բան։ Վարդան եղբայրը եւ Անահիտը, Վարդանը Պարսկաստանի մեծ ավակներից ա եղել։ Վարդանը Վարդան։ Վարդանը 3 օր էր, որ հավատքի էր եկել, ես իրան չեմ ճանաչում։ Պարսկաստանի Իսֆահան քաղաքում հավատքի էր եկել 3 օր առաջ։ Հետո եկավ կենտրոնական մեր եկեղեցին Թեհրանում, ես էի քարոզում։ Ժողովից հետո Վարդանը եկավ, ինձ տեսավ, ասավ՝ դու ասի եղբայր, ասի այո, ասավ՝ իմանուս Վարդան Ավենեսյանը, չիմ ճանաչում առաջին անգամ, 43 տարի առաջ, ասացին ուրախ եմ ձեզ հանդիպում եմ, ասավ՝ 3 օր առաջ Իսֆահան քաղաքում ավտոբուսով, ինչեր, ավտոբուսով մեր 6-7 ժամ ճանապարհ էր։ Ասա, 3 օր առաջ հավատքի եմ եկել,
Եվ որ այսքանի բառը խոսավ Տերը ասավ, «Էս իմ ծառանա, էս իմ ծառայելուա»։ Վարկյանապես։ Ինչքան ուրախ կլինեմ այդ բանը Աստված շատ ասի, այդքան էլ շատ չի։ Եվ նույնպես էլ իմանեմ Աստծո խոսքը ասում է, «Շուտով մեկի վրա ձեռ մի դնի»։ Ասացին, «Մեկիշ խոսած, ասամ Վարդան, ինչ ես ուզում կյանքի հետ անես»։ Ասավ, «Ուզում Տերը չծառայեմ»։ Ասավ, «Եպ», ասավ, «Պատրաստ եմ»։ 43 տարի է Տերը չծառայում։ Մեր հարաբերությունը շատ լավ է եղել։ Մենակ մատ դժվարություն կա։ Ես հանկարծ փոշնալել եմ, ինչի իմ աղջկան Անահիտին տվամ իրա, բայց էդի մեր մեջ անում։ Ոչ ոք չծծաղավ։ Այսամ չհասկացակ։ Ուրեմն, Վարդանը տարիներ Պարսկաստան ծառայելա, այսքան մոտիկ եկավ իրան սպանեին։ Որոշել էին իրան սպանել։ Աստված պահավ իրան։ Որ մեր ցավերի վրա ցավ չավելանա։ Հետո Վարդանն ու Անահիտը քանի տարի է Հայաստան եղել։ 10 տարի Հայաստան են եղել։ Քանի տարի է Թուրքիա է։ 6 տարի Թուրքիա են։ Տեսեք, Իրան Հայաստանում եղել են, ծառայություններ արել են, հետո արիդ կնի գգա Կարապետ եղբայրը Վարդանին ինձ ավելի շատ ասիրում, շուտով գրավիլի գգա կխոսա։ Հիմա ինչ եղավ։ Ես իրանց եկեղեցում եղել եմ, Դենիզլի Թուրքիա, մոտ 1 տարի ու կես առաջ մարգարացան Անահիտի եւ Վարդանի վրա, ասան, «Ձեր ծառայություն Թուրքիայում վերջանում է»։ Վարդան ասավ, «Ինչու՞ մեր ծառայություն լավ չի, ասամ, շատ ընտիր է»։ Բայց բավական է, մեկ եկեղեցում ծառայում եք, ուրիշ տեղերը ծառայում եք։ Դուք պետք է տեղափոխվեք կամ Մոնտրալ, Կանադա, որ իրանց տղան այնտեղ, իրանց էլ մայր քաղցր թորնի կատվել աղջիկ 9 ամսական։ Կամ գա ստեղ գլենդել, որ իր աղջիկն է ստեղ իր փեսայի հետ։ Ասան ինչու, Վարդան ասավ ինչու, ասան որտեղ պետք է գաս, իմիգրացիայի քո դրությունները հայտնի լինի, որ հետո իմ նման սկսած առաքելական ծառայություն Հայաստան, Ղարաբաղ, Թուրքիա, քյուրդերի մեջ, Իրաք, Վրաստան, Ռուսաստան ուրիշ տեղեր։ Տեսեք, այս բանը կատակման չի, դու պետք է զգուշ լինեք, հրանձան, եւ որ մարգարեություն անում պետք է ճիշտ լինի, եթե ճիշտ չլինի, վախենալի է, որ մեկ ասի Տերը ասում է, հետո Տերը չասի, ոչ թե ասում են Սուրբ Օքին ասում է։ Եվ որ ասում ա, ես իմանեմ, մատ հոգի իրանց ասելա, բայց Սուրբ Օքին չի։ Պետք է զգուշ լինենք, եւ որ ասում ենք Սուրբ Օքին, Սուրբ Օքին։ Եվ որ մեկն էլ ասում ա Սուրբ Օքին ինձ ասելա, պետք է իրամունք տա եկեղեցու լիդերները զանազան են։ Կարող ասեմ, այդ Սուրբ Օքին չի ասում։ Եթե մատ մարգարե մարգարեուի, լավ լսի, հնազան։ Եթե մեն մարգարություն անում եւ իրան ճշտում են, ասում ա, «Չէ, չեմ ընդունում, ես իրան մարգարե չեմ ընդունում» կամ «Մարգարեուի չեմ ընդունում»։ Մարգարեուին, մարգարեի կամ մարգարեուի հոգին պետք է հնազանդ լինի ուրիշ առաքյալներին եւ Աստծո ծառաներին։ Կարող եք ամեն ասեք դրան։ Օքեյ։ Ուրեմն Վարդան Անահիտի համար աղոթեք։ Ըստ էս մարդիկ պարսկախոս եւ հայախոս աշխարհի մեջ շատ չկան։ Անահիտը աղոթքի մեկնա, հանկարծ մենք ժողովնենք ինքը առավոտի 3-ին վերականում ուրիշ երկրից աղոթքի մեջ մեր հետ լինի։ Եվ իր աղոթները շատ զորավոր են։ Ուրեմն նույնպես աղոթեք մեր ընտանիքների համար, ստեղ Ալբերտ եղբայրը կա, Կարապետ եղբայրն է, Հակոբն է, այդ ջիգար ախպեր Հրաչն է, Վարդանն է, ես եմ, ընտանիքներ ունենք, ուրախ եմ, իմ տղաս ագոստոս 10-ին Վենիս Իտալիայում ամուսնանում է, մեծ ուրախություն է եկել մեր ընտանիքի մեջ, այո, երկու հատ թոռ ունեմ տղաներ, 22 ամսականը եւ ես իրար միսը ուտում ենք, շատ լավ անցնում եզի։ Մատել թորեմ ունենալու երրորդը աղջիկա, բայց ես ամեն բաների մեջ մենք կարիք ունենք Տերոջը։ Հետո Աստված մեր բաները անում։ Մենք հանկարծ Հրաճան ցավերից ենք անցնում։ Մոտ 2 տարի առաջ Կարեն Պողոսյան եղբայրը, որ ավակ հովիվներ բարի սամարացի եկեղեցու Երևանում, ջիգար տղա, Ռաֆայել եղբորի հետ միասին ինք ձեռնադրել իրան, ինքը մահացավ։ Ես քանի օր լացեցին, որտեղ շատ ջիգար տղա էր, միշտ իր հետ խոսում էին։ Հետո գնացին իրա որպե վայրուն, Սիրանուշին տեսան, տղային աղջկան նազելին։ Հիշում եմ անցած հոկտեմբերին իրանց տունն էին, խոսում էին, նազելին, որ գեղեցիկ աղջիկ է եւ իրան նշանած Սամվել, ասավ, «Ուկաս երբայր, մե բան ձեզնից խնդրում եմ, կանեք իմ համար»։ Ասամ, «Եվ որ ուզում ես ամուսնանաս»։ «Այո, ես քեզ կամուսնացնեմ»։ Զարմացա։ Ասամ, «Որտեղից եք իմանում»։ Ասամ, «Եվ որ Ուկաս երբայր ես ինում իմանում ես»։ Ուրեմն աղոթեք, որտեղ սեպտեմբեր 7-ին Սամվելին եւ Նազելին պետք է ամուսնացնեն։ Հիմա եթե կարող եք գրել, եթե նվեր եք ուզում եք ուղարկեք Նազելին, ուրախությամբ ձեր նվերները կտանեն։ Կարո՞ղ եք բայր, դու նվերը կարծես պատրաստում ես։ Այո։ Հայաստան, Երևան, այո։ Հիմա
Ես բաները, որ ձեզ ասեցիմ, շատ ուրիշ բաները կան, բայց ամենաշատ բանը, վերջին բանը, որ ասեմ, վերջին բանը, որ ասեմ, ես կարապետ եղբոր մե բանը ինձ շատ ազդել է ամենս տարիներ, եւ դա իր խոնարհությունը։ Իմանաք, եւ որ մենք ոչ մի հաջողություն չունենք խոնար լինենք, եւ որ փող չունենք խոնար լինենք, եւ որ ոչ մի արդյունք մեր ծառայությունը չունի խոնար լինենք, դա հեշտ է։ Բայց եւ որ մեծ ծառայություն ունենք, եւ որ մեծ փողեր ա գալի մեր ձերից անցնում ա, եւ որ մեծ հնարավորություններ ա տալի, նորից խոնար ենք լինում, հին կտակարանի մեջ ամենախոնարներից մեկ ով էր Մովսեսը։ Քանի հոգու ինքը լիդերն էր, 3-ից 6 միլիոնի լիդեր էր։ Աստծո խոսքը ասում է, ամենից խոնարը ով էր։ Մե բան էլ ասեմ, ստեղ մեծ ամաստություն քույրերը, եղբայրների մեջ նախանձ կա, բայց քույրերի մեջ նախանձ ավելի շատ։ Տեսեք, դպրոցների մեջ ես ուսումնասիրել եմ, տղաները տղաներին նեղացնում են տղայոս դպրոցներում, բայց աղջիկները իրար ավելի են նեղացնում։ Հիմա եթե դուք քույրերը կարողանաք իրար հարգեք, սիրեք եւ իրար չնախանձեք, այսինքն, երբ որ տեսնում եք մեկին Աստված առաջ է տանում, մե բան չկա ձեր մեջ, բա ես ով եմ, որտեւ երկու հոգու անունը տան, որ մեկին նախանձեցին, մեկը քահանապետ էր Ահարոնը, մեկը Մարկարեուհի էր Մարիամը, ու մի եղբայրն ու քույրն էին Մովսեսին։ Մի օր ասեցին, ով ասում, որ մենակ Աստված Մովսեսի ա խոսում, մեր հետ էլ խոսում ա, բարկացած, հետո թողան գնացին։ Մեկ անգամից Եհովա Աստված եկավ, երեքին կանչավ, բարկացած, մարդ չի բարկացել, Աստված ա բարկացել, ասավ, ինձ եվ հանդգնեցիք, իմ ծարայի մասին էսպես խոսած։ Ես ուրիշների հետ խոսում եմ երազներով, տեսիլներով, ձեր եղբոր հետ դեմարդեմ, եւ բարկացած թողավ գնաց Մարիամը բորոդեր։ Հետո այդ տղան, տղա եմ ասում, Ահարոնը, որ քահանապետ էր, 6 միլիոնի 3-ից 6 միլիոն քահանապետը ընկավ, ասավ, Տեր իմ, Տեր ում ասում, Մովսեսին, հենց այդ Մովսեսին, որ նախանձում էր քանի րոպե առաջ, Տեր իմ, խնդրում եմ, մե բան արա մեր քույրը, ես ինչ եղավ։ Եվ Մովսեսը աղոթում էր, չէր աղոթում, Աստված, շնորհակալ եմ, որ սրանց պատճեցիր, մատ էլ չափանախտուր իրանց, մատ էլ ապտակի, չէ, աղոթա, բայց ստեղ մե բան կարողա չեք իմանալ։ Մարիամը մեզ շապատ դուրս մնաց, հետո հետ եկավ, Մարիամի մասին Աստծո խոսքը ոչինչ չի խոսում, բայց Ահարոնը քահանապետ էր, Աստված իրան մեջտեղի չտարա, որտեղ քահանապետ էր, եթե քահանապետ չլներ, հենց տեղ կսպաներ իրան, բայց իմանեք ինչ եղավ, Ահարոնը իր ժամանակից ավելի վաղ, ավելի շուտ մահացավ այս աշխարից գնաց։ Նախանձ ամենավտանգավոր բանը, մի նախանձեք ուրիշի պարգևին, ասեք Տեր Աստված, այս պարգևը, որ նա հնազանդ ունի, կարելի է ինձ տաս, չէ՞ որ Իրանից արտուր ինձ, չէ՞ որ ինչու են ունի ես ունեմ, սիրիններ, մեր Աստվածը կծի Աստված, ոչի ամեն ինչ ունի, մեր Աստված ամեն բան ունի։ Օրինակ, կարապետ եղբայրը աղոթեք իր համար, մեծ պակասություն ունի, ցուրտին չի դիմանում, դրա համար ցուրտ ժամանակ ասում է ինձ Հայաստան մի տար, ասեմ, Կարո ջան, մարդիկ պետք է ապաշխարեն Սուրբ Հոգով լսեն, ասում է, չէ, դու գնա իրանց համար աղոթի, ասում է, այդ տղա, եւ որ ես աղոթում եմ, Սուրբ Հոգով չեն լսվում, դու պիտի գաս աղոթել, ասում է, չեմ մրսում եմ, հետո ասում է, ես նախանձում եմ, որ դու ինձ եվ ցուրտի ժամանակ լավ ես զգում, հիմա աղոթեք իր համար, որ նախանձից ազատվի, եւ Աստված իրան, ասեմ, Սիրուն ջան, դու Սուրբ Հոգի կրհակի մասին քարոզում ես, ով էլ Սուրբ Հոգու կրհակին, ասա, մեջ գա քու մեջ, մի քիչ տականա, հիմա պետք է ճիշտ իմ հետ եղբայրություն ունի, 50% է ինձ տալիս եմ, առ, փողել կտամ, իմ կշիրից առ, իմ ինչ ուզում ես կտամ քեզ, հիմա կշիրը չեմ ստում, բայց ես փողել կտամ քեզ, հիմա ինչ ասեմ ձեզ, սիրելի քույրեր, որպես մարդ տղամարդ ուզեմ ձեզ ասեմ, Տերը օրհնի ձեզ, ամենադժվար գործը եկեղեցում բարեխոսական գործը, եւ մի բան ասեմ, բարեխոսներին շատ չեն, կարող եղբայր, մե բանի մեջ քո հետ համեմիտ չեմ, ավետարանիչները նրանոման, ես իր համար ծափարում եմ, եւ փարք եմ տալի իր համար, բարեխոսներն են, որ մոռացվա ռանքրամը 6000 հոգանոց եկեղեցու ավակովիվը տարավ իր բարեխոսների մոտ, մե լավ ծաղացրամ, հետո ասամ, սիրելիներ, մե բան իմացեք,
Ձեզին մեկը չի գնահատի, բայց Տերոջ ներկայության մեջ մեծ վարձ կունեն։ Հիմա ուզեմ ասեմ, ձեր աղոթները շարունակեք, թե անհապատապես, կարող ձեր ամուսիններն էլ չգնահատեն ձեզի, բայց շարունակեք, ինչու համար, որտեղ ձեր աչքը նա հիմա Տերոջը։ Հիմա փառք Աստծո ձեր հովիվը, կարող եք փառը բարեխոսի արժեքը իմանում։ Հնազանդ իմանումա, եւ որ կապտի իմ հետ, եւ շատ տղամարդիկ իմ հետ կապեն, ամենի պատասխանը ժամանակ չունեմ, հնազանդը տելեֆոն անում պատասխանեմ տալի, ինչու համար, իրա ծառայությունը, քնարի ծառայությունը, բարեխոսների, ես երիտասարդ աղջիկը, Մարվին, ձեռք բարձացրու, ես երիտասարդ աղջիկը, ինքը պատրաստ ամուսնանա մատ տղայի հետ, որ խնդրի նման իրան սիրի, բայց դրանից ավելի շատ պետք է Հիսուսին սիրի, միլիոններ փողել ունելա լավա, որտեղ ես ու Կարապետը փողի կարիք ունենք Աստծո գործի համար, Վարդանն է, բայց բարեխոսը, բարեխոսությունը ամենադժվար գործն է, ձեզ մի բան ասեմ, ես քարոզիչ եմ, քարոզչությունը շատ հեշտ է, բարեխոսությունը շատ դժվար, բայց արեք այդ բանը, եթե իրավունք տաք մատ աղոթեմ, հետո հնազանջան ինձ որ ուզում եք շարունակի։ Ամեն մեկը ձեր բռնենք, իրար ձեռերը բռնենք, ձեր բռնենք։ Տեր Իսուս ջան, Տեր Իսուս ջան, փառք եմ տալի ես հիանալի առիթի համար, ես մտածում եմ գալիս ենք ստեղ մենակ աղոթենք, կամ տեսնեմ սեղան եմ դրել, ես այն ժամանակ են սեղան դրել, որ ես ոչինչ չեմ կարող ուտել, բայց կարող եմ իրանց օրհնեմ եւ աղոթեմ, որ ինչ որ ուտում են իրանց լավ լինի եւ բարի հորժակ ունենան, բայց փառք եմ տալի Տեր, կարող եք փառս համար, որ ես տարիների ընթացքում տեսել եմ Հայաստանում դրան գործ է ասել, բայց ես երկրի մեջ ինձ էլ իրան վերափոխել ես իրան լուսիկին, եւ հիմա ինձ էլ գործ է ասում իրան Հակոբի համար փառք եմ տալի, այդ օծության համար, որ Հակոբի վրա է, եւ աղոթում եմ ամենս բաների մասին, որ խոսացին, եւ շատ ուրիշ բաներ Տերոջ ջան, աղոթում եմ հրաչի համար, այս բանը, որ հրաչ անում, անումա ամեն մարդ չի անի, ես այդ գործը, որ հրաչ անումա, չեմ կարող անում, դրա համար ես իրան թե սիրում եմ, թե խորապես հարգում եմ, բայց աղոթում եմ, կարող եք բար գնամա ձեր դիր ամենիս կոմից իրա վրա, մատ հրաչի վրա, ես աղոթում եմ, որ այդ օծությունը, որ հրաչի վրա գա, տասնյակ տղաների եւ աղջիկների վրա գա, որ այդ գործը, որ հրաչ անումա, նրանք էլ անեն միասին, տարբեր ազգերը կարիք ունեն եւ հրաչների նմանները քիչ են, որտեւ այդ գործը անելը ամեն մարդու գործ չի, օրհնում եմ իրան, եւ իրան տեսնում եմ, տղայիս եմ տեսնում, Փաթրիկին, որ Բրկլի համալսարանում 17 տարեկան էր փողոցներում կային մեր Բրկլիի եւ համալսարանի, եւ խոսում էր, եւ գալիսին որոշները հայհոյումին, ծաղրումին, բայց շարունակում էր, եւ այդ գործը արավ 3-4 տարի ընդեղ էր, 20-ից 30 հոգի հավատքի եկան, մկրտվեցին Սուրբոքով լեցվան, եւ այդ քրիստոնական կլաբը հիմա էլ շարունակվում է, ես օրհնում եմ սիրելի եղբորս Հրաչին, եւ աղոթում եմ Հրաչին օրհնես, Հնազանդին եւ ուրիշ քույրերին, որ միասին աղոթում են, օրհնելով օրհնի Քնարին, Անահիտին, Վարդանին, Ալբերտին, Անահիտին, ամեն մեկին օրհնի, Հակոբ եղբորս Տեր Իսուս ջան, որ մեծ տեսիլք ունի տարբեր ազգերի համար, օրհնի, եւ մանավանդ քույրերիս համար եմ աղոթում, որ աղոթում են, բարեխոսում են, թող երկինք իրամց համար միշտ բաց լինի Տեր Իսուս ջան։